Լինում է, չի լինում մի թագավոր։ Էս թագավորը իր երկրում հայտնում է. «Ով էնպես սուտ ասի, որ ես ասեմ սուտ է, իմ թագավորության կեսը կտամ նրան»։ Գալիս է մի հովիվ, ասում է. «Թագավորն ապրած կենա, իմ հերը մի դագանակ ուներ, որ էստեղից մեկնում էր, երկնքում աստղերը խառնում»։ «Կպատահի», պատասխանում է թագավորը, «իմ պապն էլ մի չիմուխ ուներ, մի ծերը բերանն էր դնում, մյուս ծերը մեկնում արեգակիցը վառում»։ Ստախոսը գլուխը քորելով դուրս է գնում։ Գալիս է մի դերձակ, ասում է. «Ներողություն, թագավոր, ես վաղ պիտի գայի, ուշացա, երեկ շատ անձրև եկավ, կայծակները տրաքեցին, երկինքը պատռվեց, գնացել էի կարկատելու»։ «Հա, լավ ես արել», ասում է թագավորը, «բայց լավ չէիր կարկատել, էս առավոտ էլ մի քիչ անձրև թափվեց»։ Սա էլ է դուրս գնում։ Ներս է մտնում մի աղքատ գյուղացի, կոտը կռատակին։ «Դու ի՞նչ ես ուզում, այ մարդ», հարցնում է թագավորը։ «Ինձ մի կոտ ոսկի ես պարտք, եկել եմ տանեմ»։ «Մի կոտ ոսկի՞», զարմանում է թագավորը, «սուտ ես ասում, ես քեզ ոսկի չեմ պարտք»։ «Թե սուտ, որ սուտ եմ ասում, թագավորությանդ կեսը տուր»։ «Չէ, չէ, ճշմարիտ ես ասում», խոսքը փոխում է թագավորը, «ճշմարիտ եմ ասում, մի կոտ ոսկի